Ահա այսպես գիտությունների ազգային ակադեմիայի նախագահը ակադեմիկոսներին եւ թղթակից անդամներին հավաքում է տարեկան ընդհանուր ժողովի։ Ներսում գիտնականներն են անմորուկներով ոմանք արդեն քնած, իսկ ամբիոնից փառաբանվում է հայ գիտությունը, ըստ որի սին է այն կարծիքը, թե վաղ Homo sapiens-ը տարածվել է Աֆրիկայից։ Այս Homo ուշ Homo erectus-ը ձևավորվել է Հայաստանում եւ ավելի վաղ տարածվել կան Աֆրիկայում կամ այն ճանապարհներին, որ ցույց է տալիս, թե ինչպես է Աֆրիկայից տարածվել։ Այս բացահայտումը հայ գիտնականներն արել են ամերիկյան փողերով։ Ակադեմիկոս Լեն Սերաղալովյանը Ռուսաստանում գնահատված գիտնական է, հույս ունի, որ ռուսաստանցի մեր հարուստները կօգնեն, որ մեր գիտությունը փողնենա եւ ոչ միայն գիտությունը։ Մենք ունենք շատ հայ հարուստներ ոչ միայն Ռուսաստանում, այլ Ամերիկայում, եւ նրանք պետք է այդ աշխատատեղեր ստեղծեն։ Իսկ ինչով պետք է զբաղվեն մեր իշխանությունները, Սաղալովյանը, հենց նրանք են հիմնական մեղավորները, բայց նրանցից ազատվելը գիտնականի համար դժվար է։ Դա ելի ժողովուրդն է, այդ մեղավորները մեծ մասը նստած են նաեւ խորհրդարանում։ Իշխանության մեջ ով այսօր կդողա մեր գիտության համար, այս հարցը ուղեցինք բարձրագույն որակավորման հանձնաժողովի նախագահ Լիլիթ Արզումանյանին։ Դժվար է ասել, եթե գրում են դիսերտացիաներ, ատենախոսություններ, գիտական աշխատանքներ, որոնք ըստ էության մեծ մասամբ մնում են սեղանին։ Իսկ գիտնականներն ընդհակառակը գիտեն, թե ով է իրենց այս երկրում տվել այսքան լավ կյանքը, իշխանությունը, Ռադիկ Մարտիրոսյանը գոհունակությունից նույնիսկ իրադարձությունների տարիները խառնեց։ Ցանկանում եմ նշել, որ գիտական աշխատների համար տրվող հավելավճարը ընդհանրապես գործում է 2010 թվականից, երբ պարոն Սերժ Սարգսյանը հանրապետության վարչապետ։ Պարոն Մարտիրոսյանը նկատում է, որ գիտության ենթակառուցվածքները մեր երկրում բավականին մաշված են, բայց հայ գիտնականներն, օրինակ մոլեկուլյար կենսաբանության ասպարեզում, խոշոր եղջերավորների դաբաղի դեմ նոր պատվաստուկ են մշակել։ Հնարավոր է ձեր հայտագործությունը ներկայացնել Նոբելյանությանը։ Չէ, ցավոք սրտի նրանք այդ մագարտակի չեն։ Միակ բանը, որ այս պահին կարող է անել գիտությունների ազգային ակադեմիան, վարչապետին դիմելն է եւ տեղեկանալը. Ձեզ դաբաղի դեմ պատվաստուկ պետք չէ։